պարոն Օհանյան, բանակի օրն է այսօր, դուք լավագույնս գիտեք բանակի խնդիրները, թերությունները, դուք երկար տարիներ պաշտպանության նախարար եք եղել, այս պահին դուք ինչպես եք գնահատում մեր բանակի պատրաստվածությունը, մարտունակությունը եւ պատերազմից հետո արդյոք կարողացել ենք ոտքի կանգնել? Ախ, մենք գտնում ենք Երաբլուրում, թույլ տվեք շնորհավորել մեր բոլորի տոնը, որովհետև հայկական բանակի տոնը, սա համաժողովրդական տոն է, եւ հայկական բանակի հաղթական գործողությունների շնորհիվ մենք երկար տարիներ ունեցել ենք հպարտություն, ունեցել ենք ոգևորվածություն եւ երաշխիքն ենք հանդիսացել Հայաստանի Հանրապետության եւ Արցախի։ Այսօր այլ պայմաններում ենք մենք տոնում, որովհետև 44-օրյա պատերազմից հետո մենք գտնվում ենք, կարելի ասել, դժվար հուսահատության, մանավանդ 2023 թվականին Արցախի հայաթափումից հետո մեզ անհրաժեշտ է, որպեսզի մենք կարողանանք գոտեպնդվել եւ ոտքի կանգնել։ Այսօրվա բանակի վիճակը գնահատել դժվար է, այդ հարցը պետք է տալ այսօրվա իշխանություններին, որոնք որ պարտավոր էին այս տարիների ընթացքում ամբողջ թափով մեր ամբողջ ներուժը ներդնել եւ բանակի մարտական կարողությունները վերականգնել, բայց կարծում եմ, որ ակնհայտ է բոլորիս կողմից, որ նրանք, եթե ինչ որ բան կատարել են, ապա կատարել են ուշացումով, թերացումներով, եթե այդպես չլիներ, ապա 2021, 22, 23 թվականի մարտական գործողությունների ժամանակ մենք ակնհայտ կունենայինք հաջողություններ, բայց այս պահին ուզում եմ ասել, որ որքան էլ որ դժվար լինի, բայց հայկական բանակի հրամանատարներն ու զինվորները բոլոր փուլերում էլ մարտնչել են եւ Երաբլուրը դրա արհավարչան է եւ մենք գտնում ենք մեր մարտական հերոս ընկերների կողքին սպարապետի գլխավորությամբ, հավերժ փառք բոլորին, հավերժ փառք բոլոր հերոսներին հիշատակին եւ նաեւ սփոփում մեր բոլոր հերոսների հարազատների մտերիմներին։ Ես այս պահին կարող եմ միայն արձանագրել հետևյալը, որ բանակը այն կառույցն է, որ առաջինը եւ արագ տեմպերով ի վիճակի է եւ կարող է վերականգնել իր երբեմնի համբավը։ Երբ որ նախկին պաշտոնյաները խոսում են բանակի մասին, այսօրվա իշխանությունները մշտապես հիշեցնում են, թե նախկինում բանակը ճիշտ չի կառուցվել, բանակաշինության հետ կապված խնդիրներ է եղել, նույնիսկ խոսում են, որ թալան է եղել, այսինքն երբ որ համեմատվում են նախկին բանակային մեր պատրաստվածությունը եւ ներկայումս աշխատանքները, դուք ինչ եզրահանգման եք եկել, արդյոք հիմքում կան խնդիրներ, որոնք այսօր էլ դեռ շարունակվում են? Մեր բանակը կառուցվել է չափազանց դժվարագին պայմաններում, պարտադրված պատերազմի, Հայաստանի եւ Արցախի շրջապատման եւ նաեւ երկրաշարժի պայմաններում, բայց նույնիսկ այդ պայմաններում մենք կարողացել ենք ֆիդայական ջոկատներից կանոնավոր բանակ կառուցել եւ հասնել հաղթանակների։ Մենք կառուցել ենք տարիների ընթացքում մեր բանակը զինել եւ դարձնել տարածաշրջանում ոչ միայն հաղթանակած, այլ նաեւ մրցունակ բանակ, եւ դա արտահայտվել է ամեն օր մարտական հերթապահության ժամանակ, մեր սահմանները պահելուց, տեղում, այստեղ եւ նաեւ միջազգային զորավարժությունների ժամանակ, եւ դրա մասին խոսել են ոչ միայն Հայաստանի Հանրապետության իշխանությունները, ռազմական ղեկավարները, այլ նաեւ միջազգային մեր գործընկերները։ Դա ակնհայտ է, որ բանակի եւ ամբողջ ժողովրդի միասնության շնորհիվ մենք ունեցել ենք Հայաստան-Արցախ ինտեգրված կուռ անվտանգային եւ տնտեսության զարգացման եւ այլ ենթակառույցների զարգացման հնարավորություններով միասնական կառույց։ Այս իշխանությունների օրոք է, որ կարելի ասել, որ միասնականությունը ոչնչացվեց, որովհետև միասնականությունը եւ բարոյական մարտակ ոգին, դրանք հիմնական գործոններն են, որոնց շնորհիվ մենք կարող ենք հասնել հաղթանակների։ Կանոնավոր բանակը այս իշխանությունների շնորհիվ նորից վերածվեց տարբեր կամավորական ջոկատների եւ մեր կողմից ձեր բերված սպառազինությունը, ընդ որում դրանց զգալի մասը ավար էր մարտական գործողությունների ժամանակ, մենք ձեռք էինք բերել
հակառակորդից, նրանց զգալի մասը իրենք հանձնեցին ադրբեջանցիներին, ինչի մասին է խոսքը։ Ակնհայտ է նաև, որ բանակը ի զարգացման փուլերում կառուցվել է որպես հայկական բանակ, մարդակենտրոն բանակ, ճիշտ է, ի սկզբանե խորհրդային միության այսպես բանակաշինության առանձնահատկություններն է եղել, բայց տարիների ընթացքում այն կարողացել է համագործակցել նաև արեմության տարբեր բանակների և մանավանդ հայկական բանակի հայ ժողովրդի, մեր հայ մարդու առանձնահատկությունները, որոնք են տեղային պաշտպանությունը, միասնականությունը, ընկերականությունը, հրամանատարի անձնական օրինակը, հարգանքը ենթականների նկատմամբ, մարտական գործողությունների ժամանակ բոլոր շրջանների, բոլոր տարածաշրջանի ամբողջ ներուժի օգտագործումը բանակի մարտական խնդիրների կատարման համար, փոքր ստորաբաժանումներով մեծ խնդիրներ կատարելու, այնինչ, որ այսօր անվանում են հրամանատրում առաջադրանքի միջոցով, այսինքն դա անգլերեն կոչվում է mission command, ինքնաբերաբար պայքարի հենց սկզբնական փուլում հայկական բանակը, մանավանդ Արցախի պաշտպանության բանակը հենց այդպես են գործել։ Ակնհայտ է նաև, որ բանակը ունեցել է բազմաթիվ թերություններ, բայց բազմաթիվ թերությունների հետ մեկտեղ բանակը իր առջև դրված խնդիրը կատարել է։ Ինչքան էլ խոսեն, ինչքան էլ հոխորտան այսօրվա իշխանությունները, մենք պետք է արձանագրենք, որ նախկինում բանակը եղել է հաղթանակած, բանակը եղել է մեր տարածաշրջանում մրցունակ, իսկ այսօր պետության ամբողջ, այսպես իրենք ներուժը չօգտագործեցին, այլ ընդհակառակը մեր ազգը պարակտեցին և պարակտման պատճառով է, որ մենք պարտություն կրեցինք, ընդ որում պարտությունը կրել է ոչ թե բանակը, այլ պարտությունը կրել է այս իշխանությունների ղեկավարած պետությունը։